Հանուն հոր եւ որդվո եւ հոգու սրբո ամեն։ Երբ որ Աստված զրուցում կամ խոսում է մարդու հետ, նա կիրառում է տարբեր եղանակներ եւ մեթոդներ։ Օրինակ, երբ որ Ադամն ու Եվան մեղք գործեցին, նա օգտագործեց մի եղանակ, որ կոչվում էր հայտարարություն։ Ինքը հայտարարեց։ Սրանից հետո ես պտիլնի, այն պտիլնի, այն պտիլնի։ Ինքը չսպասեց նրանք խոսեն հետները զրուցի։ Նրանից անցավ տարիներ։ Մի օր Աստված հանդիպեց Աբրահամի հետ։ Աբրահամի հետ երբ որ հանդիպեց, նրան առաջարկություն արեց։ Ասեց, իմ առջևս քայլիր եւ կատարյալ եղիր։ Երբ որ մենք կարդում ենք այդ խոսքերը, մենք մտածում ենք, որ նույնը Աստված մեզ է ասում։ Ես սենյակում նստած յուրաքանչյուրիս, Աստված ասում է, իմ առջևից քայլի եւ կատարյալ եղի, օրհնյալ եղի, բարեպաշտ մեկը եղի, Աստծո ներկայության համապատասխան քայլը։ Դրանից գիտեք, որ շատ տարիներ անցան։ Եվ մի օր, երբ որ Մովսեսը հոգնեց հայրենասիրական իր գործներությունից եւ փախավ Մադյամու երկիրը եւ անասնապահությամբ էր զբաղվում, աշխարի ամենամեծ թագավորության թագաժառանգներից մեկը, աշխարի ամենահարուստ մարդկանցից մեկը, աշխարում եղող ամենաիմաստուն լավ կրթություն ստացած մի մարդ, Աստված նրան մեկ էլ տեսար հանկարծ երևաց։ Առաջին բանը, որ Աստված նրան ասեց, ասեց, կոշիկները թանի։ Մեզ թվում է ինչա որ, բայց Աստված նրան հասկացրեց ասելով, այդ տեղը, որ դու կանգնած ես, սուրբ է, որովհետև դու հանդիպում ես տիեզերքը ստեղծող արարիչ Աստծո հետ։ Եվ մենք հետաքրքիր բան է, որ նույն բանը մենք տեսնում ենք Աստվածամոր հետ հանդիպման ժամանակ։ Այդ Մովսեսի ժամանակ կտեսնենք այրվող մի մորենի։ Աստվածամոր դեպքում, երբ որ Աստված որոշեց բնակվել Սուրբ Կույսի կրծքի տակ կամ արգանդի մեջ, մի ուրիշ տեսակի մոտեցում էր դա։ Աստված սկսեց մի ընթացք, գործընթաց, որը կոչվում էր մարդեղացում։ Եվ ինքան մեծ էր այդ ներկայությունը, որ Աստվածամայրը առաջին բառը, որ ասեց, ասեց, իմ հոգիս ցնցած, ուրախացավ իմ փրկիչ Աստծովս։ Մենք սրանից հետո տեսնում ենք, Աստված խոսեց Հովսեփի հետ, Մարիամի, ույս Մարիամի նշանացի հետ, բայց հրամաններով, ինչ էր ասում, վերկաց առ մանկանը ու փախիր Եգիպտոս։ Փող ուներ Հովսեփը, այո, ինքը աղքատ մարդ էր, բայց երբ որ մոգերը եկել էին, դրանք թագավորներ էին, արևելքից շատ մեծահարուստ մարդիկ հսկա գումարներ էին թողել նրա մոտ։ Եվ ես հրամանը շատ կարևոր է, որ մենք հասկանանք մի քանի բան, որտեղ այսօր լրիվ ուրիշ խոսելաձևի հետ պետք է ծանոթանանք։ Մայր եկեղեցին այսօրվա ընթերցվածքում մեզ առաջարկում է ծանոթանալ Աստծո մոտեցման բոլորովին տարբեր մի մեթոդի հետ կամ եղանակի հետ։ Երբ որ Աստված ասում է Մովսեսին գնա Եգիպտոս, նշանակում է, որ նրա մոտ համապատասխան ծախսերը կային։ Սա շատ կարևոր բան է։ Երբ որ Աստված ինձ ու քեզ ասում է, սուրբ եղեք, ինչպես երկնային հայրը սուրբ է, սա նշանակում է, որ մեզնից յուրաքանչյուրին Աստված կարող է, հնարավոր է, որ տա զորություն, որպեսզի մենք սուրբ լինենք մեր կյանքի բոլոր ոլորտներով։ Ուրեմն, երբ որ մենք սուրբ չենք կամ սրբության դասից, սրբության կարգից ընկնում ենք, սա նշանակում է, որ մեր սրտի ցանկություններով մենք մերժում ենք Աստծո շնորը, որ գա և մեզ սրբացի։
սրանք կարևոր բաներ են։ Օրինակ մի անգամ, երբ որ Եզեկիելին Աստված երևաց, ասեց, ինչ ես տեսնում, հարցը։ Հիմա մենք մի հատ ուրիշ տեսակի բանի հետ դուք ծանոթանանք, որը շատ հետաքրքիր է, այսօրվա մայր եկեղեցուն թերցումն է Եսայի մարգարեության առաջի գլուխը։ Ամոսի որդի Եսայի տեսիլքը, որ նա տեսավ Հուդայի և Երուսաղեմի վերաբերյալ, Հուդայի թագավորներ Ոզյայի, Հովաթանի, Ախազի ու Եզեկիայի օրերը։ Ուրեմն, չգիտես խի մարգարեն նշում է, ճիշտ պատմական են իրողությունը, դեպքը, իրավիճակը, երբ որ հայտնվել է այդ տեսիլքը։ Լսեցեք, ով երկիր, ականջ դիրով երկինք, որովհետև Տերն է խոսում. Ես զավակներ սնեցի, մեծացրի, իսկ նրանք ապստամբեցին իմ դեմ։ Շատ դառը դառնությամբ է սկսում Աստված իր խոսքը։ Օրինակ, ես դարձեմ եկե 76 թվականին, Եվ Աստված ասում է, տղա, ասում է, քո ինչը պակաս եղավ, ուտելիքը, հագնելիքը, Աստվածային շնորհները պակաս եղան, ինչը դա պակաս է, ես քեզ սնեցի, մեծացրեցի, բայց դու բռակ եղար։ Իսկ նրանք ապստամբեցին իմ դեմ, ինչ է նշանակում ապստամբել։ Նշանակում է, որ ես գիտեմ Աստծո կամքը, բայց նրան հակառակ քայլեր եմ անում։ Այսօր ես հավատում եմ, որ այստեղ նստածներից մեծ մասը, շատ մեծ մասը, բավականին մեծ մասը, մեծամասնությունը գիտենք Աստծո կամքը ու նրան հակառակ քայլեր ենք անում, եւ Աստծո անվանումը ապստամբություն։ Մենք կուզենք այս բանը ընդունենք, թե չէ, սա ապստամբ մի վիճակ է։ Բայց Աստված օրինակ է բերում անասուններին, ինչ հետաքրքիր բան է։ Ուրեմն, այս ստեղծագործությունը մի քանի մասերի է բաժանվում, օրինակ կան երկնային մարմին ունեցող բաներ, որ մենք անվանում ենք հրեշտակներ, հրեշտակապետեր, զորություններ, իշխանություններ, պետություններ, որ երկնային են, մարմին չունեն։ Մարմին ունեցողները մի քանի տեսակ են, կան ասում, խոսող, Եվ անասում, չխոսում։ Հիմա Աստված ուզում է ինձ ու քեզ մի հետաքրքիր օրինակ բերի։ Այդ օրինակը Եզի և Էշի օրինակն է։ Շատ վատ է, որ ասուն խոսող մարդուն Աստված անասուն, չխոսող անասունի մի օրինակ է բերում։ Եզը ճանաչում է իր տիրոջը, Էշը իր տիրոջ մսուրը, բայց Իսրայելը չի ճանաչում, իմ ժողովուրդը ուշադրություն չի դարձնում։ Պարզ է, որ սա նկատի ունի առաջին հերթին Հիսուսի ծննդին։ Մենք հավատում ենք, որ քարայրում երկու տեսակ գոնե եղել են, կարողա ոչխարները են եղել, չգիտեմ, բայց Եզը եղել է, Էշն էլ է եղել, և սրանք ճանաչել են ընկերակրամանը, մսուրը, որտեղ դրված էր Հիսուսը։ Ինչ հետաքրքիր է։ Ինչ հետաքրքիր է, որ ամբողջ Երուսաղեմը, Աստծո ժողովրդի մայրաքաղաքը, դպիրները, փարիսեցիները, քահանաները, ղևտացիները, ամբողջ Իսրայելը լսեցին Հիսուսի ծննդի մասին։ Գրված է, ամբողջ Երուսաղեմը շարժվեց։ Եվ նրանցից ոչ մեկը քայլ չարեց, գնա տենա այդ ինչ է, բայց օտար մարդիկ, Արևելքից եկող թագավորներ, որոնց հերով տեսը հեղինակության համար ընդունել էր, սրանք շարժվեցին։ Հիմա Իսրայել, Աստված ինչ ասում Իսրայելին, ասում է տնաշեններ, Եզի ու Էշի նման եք չեք, ճամոթ բան։ Չեմ ասում, ես տեսել եք, թե չէ, երևի տեսել եք, Էշ տեսել եք, Էշի շատ հանճարեղ ու խելացի կենդանի է, չեմ ասում, տեղյակ եք, թե չէ, արտակար բնազներ ունի։ Եվ որպեսի ճանապարհը սարքեն, Էշին տանում են, տենում են ոնց է գնում, այդտեղ ճանապարհ են գցում։ Սա շատ հանճարեղ Աստծո ստեղծագործություններ են, Աստծո փառքը կա,
ամեն անասունի վրա։ Եվ եթե դուք առակած գիրքը ուշադիր կամ ժողովով եք կարդալ, կտեսնեք շատ տեսակ-տեսակ անասուններ, որ ձեն էլ չեն կարում հանեն, էշը զռում է, եզը մռմռում է, հա, բայց օրինակ մեղուն ձեն չի հանում, թևերի տստզոսն է, մեղուներին էլ Աստված մեզ օրինակ բերում։ Շարունակենք։ Ահ, մեղավոր ազգ, անօրենությամբ բեռնավորված ժողովուրդ, չարագործների սերունդ, ապականող զավակներ, նրանք լքեցին Տիրոջը, բարկության մղեցին Իսրայելի Սուրբին, ետ քաշվեցին։ Ինչու նորից հարվածվեք, դուք ավելի ու ավելի կմբոստանաք։ Մեղա Աստծո, ամեն անգամ կարդալուց լացս գալիս է, մեզ է ասում, ամբողջ գլուխը հիվանդ է, ամբողջ սիրտը նվաղած։ Ես վերջերս մեր ծանոթներից մեկը եկավ, իր հայրիկը հիվանդ է եղել, նա էլ է տեսել է սիրտը ցավում, մնացած տեղերը չեն ուշադրության դարձրել, սկսել են բուժել այդ մարդս, այդ ուրիշ հիվանդությունից է մարդսել, դե չի նիտես, սիրտը էլի թոցավար։ Բայց այսօր Քրիստոսի եկեղեցուն Աստված ասում է, քո գլուխը հիվանդ է, քո սիրտդ նվաղած է, ոտքի թաթից մինչև գլուխը ողջ տեղ չկա քո վրա, միայն վերքեր են այտուցներ, այտուցները ուռուցքներ, թարախային խոցեր, դրանք չեն ամոքվում, ոչ կապվում են, ոչ էլ յուղով հապկեցնում։ Ուրեմն հի վերքերի տեսակներ կա, որ յուղը որ կսում ես չի օգնում։ Ես սովորաբար, որ մարդիկ վախեցած են լինում, յուղ եմ կսում, աղոթում եմ, երեկ գնացեք մի հատ յուղ, կինա եկե, վախեցած է, է յուղ չկա, օրհնած յուղ չկա, ես էլ առանց յուղի աղոթ քարեցի, ասեց, կարող է, ես լավանում եմ, ասի, ինչ է եղեք ես, ասում է, փոխվում եմ, սիրտը սկսել է հանգստանալ, երեխեն շատ վատ էր, բանակից նորա եկել, այս երեխու ծանր վիճակից, այս պատերազմից բանից ինքը քայքայվել էր, ուրեմն այնքան ծանր հիվանդությունը, թարախային խոցեր, դրանք չեն լավանում, ոչ կապվում են, ոչ էլ յուղով փափկեցնում։ Ձեր երկիրը ավերված է, ձեր քաղաքները հրոճարակ, ձեր ներկայությամբ օտարներն են խժռում ձեր հողերը, այն ամայի է դարձել, կարծես օտարների կողմից ոտնակով եղած։ Հիմա Աստված այս ընդհանուր բանի մեջ դիմում է քրիստոնյա մարդկանց։ Ով Սիոնի աղջիկ, մնացել է այգու մեջ եղող մի խրճի թիպես, այդ փառահեղ եկեղեցին, Քրիստոսի մարմնով գնված եկեղեցին, մի հատ խրճիթ էր, մեր քույրերից մեկը, որ օտար երկիր էր գնացել, շատ միամիտ անկեղծ հավատք ուներ, սրանց քարոզիչը գալի ասում է, ես գանձանակը այդ քրոջ մոտ էր, ես ասում է, 15,000 դոլար ինչ պետք է վերցնեմ, բայց դու մի գրի, որ ես եմ վերցրել, ուսնես նայում այս մարդուն, ասում է, քո արածդ ինչ է, թող դուրս է գալի, էլ չի մասնակցեմ, փողը բանը գցում է, ես էլ մեռնում եմ մի քանի տարի հետո, ես մեր քույրերից մեկը տարիքով այստեղ քույրերի ավակն էր, Մարի էր անունը, սա ասում Աստված ջան, այդ կինը ինչ եղավ այդ աղջիկը, և սա երազատ է սնում, երազ են տենում, ասենց աղքատ խրճիտներ են, և տեսնում ամենած շքիղ պալատ հետևում, մեր ես քրոջն է տեսնում, այք ուր ասում է, դու ստե ինչ ես ա, երկնքի թագավորության մեջ, ասում է, ապրում եմ, այդ շքիղ պալատը, որ տեսնում ես, Աստված ինձ է տվել, որ ես ընդ է ապրեմ, ասում է, այդ պալատի դեմի, այդ
խրճիտները ինչ են, փլված, մլված, կիսատներ են։ Ասում ես սրանք հոգևոր բորոտների տներն են։ Այս երազը մեր վրա շատ ազդեց, որ լսեցինք։ Մի կողմից ուրախացանք, որ այդ քրոջը, որ շատ ենք սիրում, թագավորությունը գնաց։ Մի կողմից տխրեցինք, որ մարդիկ, որոնք մենք մտածում ենք, ով այս մարդը քարոզիչ է, ով այն մարդը սենց է, նենց է, լավ քրիստոնյա է, լավ աղոթում է, բայց բորոտների տներում են ապրում։ Տերը թող մեզ ողորմություն տա։ Ինչպես մի յուղ վարունգի արտում, չեմ անտեսել եք, այսպես երբ որ ես փոքր եմ յուղ եմ գնացել, այնպես է կյանքը ստացվել, ես շատ եմ սիրել յուղը, բայց դժվախտաբար քաղաքում եմ ապրել, այն էլ երրորդ մասում, երրորդ հարկում, այսինքն վայրենու այդպես նման, այսօր յուղ գնացի, ինձ մի օր տարան իրանց բոստանը, այդ այգի էր, եվ այդ այդում հյուղակ կար, այդ սաղ գիտեին, այդ իս ժամանայ, այդ է ոչ ոչ չի ապրում, պահակ, մահակ, մի երկոր գնան, ապրեն, նստեն, որ արևը չխպի, շատ ոչ պատ ունի, ոչ բան, վերևն էլ սենց բաներ էին դրած, ոչ մեկի պետ չի այդ հյուղակը, եվ ահա եկեղեցին քրիստոնյաները, այսօր այդպես են, ինչպես մի պաշարված քաղաք, ես չեմ եղել պաշարված քաղաքում, բայց Ղարաբաղում եղել եմ, ջուրը դժվար է ճարել, ուտելիքը քիչ է, էսը քիչ է, այնը քիչ է, ուր ուզես չես կարա գնաս, երբ ուզես տանից չես կարա դուրս գաս, մեր երկու եղբայր մի քույր Ստեփանակերտում էին, երբ որ քաղաքը ռմբակոծվում էր, մի օրը մեկը ինձ ասեց, ճիշտ է Ղարաբաղում հանրաքվեն արե, բայց Ադրբեջանը չի ճանաչել Ղարաբաղի անկախությունը, ասի ճանաչել, ասեց ոնց, ասի ռմբակոծել է, սամալյոտը տարե, ով է տեսել, ես ամարդ իր երկիրը ռմբակոծի, ուրեմն էդի չուժը էր իր համար, օտար էր, եւ ինքը ճանաչեց Ղարաբաղի անկախությունը, ռումբեր էր գցում, սրանք պետք է մտնեին անպայման նկուղները, անհնար է որևէ տեղ գնալ։ Այսօր մենք այդ պաշարված քաղաքի մեջ ենք, բայց Աստված մի հատ հույս է տալի։ Եթե զորքերի Տերը մեզ համար փոքրիկ մնացորդ չթողներ, Սոդոմի պես կլինեինք, Գոմորի նման կկորեինք, լսեք տիրոջ խոսքը, ով Սոդոմի մարդիկ, ականջ դրեք մեր Աստծո օրենքին, ով Գոմորի իշխաններ, ում ինչին է պետք ձեր զոհերի առատությունը, ասում է Տերը, ես կշտացել եմ խոյերի ողջակեցներից, պարարտ կենդանիների ճարպից, ես զվարակների ոչխարների նոխազների արյունից հաճույք չեմ ստանում, երբ գալիս եք իմ առջևս կանգնելու, ով է պահանջում ձեր ձեռքից սա, կոխոտել իմ սրահները, այլևս ունայն փուչ ընծաներ մի բերեք, խումքն ինձ համար պիղծ է, նորալուսիններն ու շապատները, ժողովները, կանչելը ես չեմ կարող տանել, դա անօրենություն է, նույնիսկ հանդիսավոր տոնը, ձեր ամսագլուխներից ու տոներից զզվել է հոգիս, դրանք բեռ են ինձ համար, հոգնել եմ կրելուց, ուրեմն այդ բաները, որ անում էին, Աստծոն դիպարկտային, Աստված էր ասել, խունկը ծխեք, զոհեր մատուցեք, չէ, ամեն ինչ Աստված էր հրամայ է, բայց ասում է հիմա, որ դուք անում եք, ես զզվում եմ, ինչի, ոտև սիրտը մաքուր չեր, հեսա կտեսնեք, կյանքը մարդու մաքուր չեր, եվ Աստված ասում է, այդ սուտի բաներով դուք ինչ չեք կարա խապսկցեք, ես ուզում եմ, որ ձեր կյանքը փոխվի։ Ձեր ձեռքերը տարածելիս, երբ որ ձեռքերը բարձրացնում ենք, որ Աստծուն օրհնենք, աչքերս ծածկելու եմ ձեզնից, երբ խիստ շատ աղոտ քանեք չեմ լսելու, ձեր ձեռքերը լիքն են արյունով։ Ունակ պատկերացրեք դուք, Աստծո ընկերն եք, ամբողջ Իսրայելը, որ հատուկ Աստծո ժողովուրդն էր, ինչ դատ են անում,
Են առակի մեջ ինչ ասում։ Այսքանին սպանեցինք, բայց սա ասում են որդինը։ Եկեք սրան էլ սպանենք, այգին մեզ մնա։ Հիշում եք, հա՞։ Ամբողջ Իսրայելը իրանց գերագույն խորհուրդը հավաքում են, որոշեն, որ Հիսուսին սպանեն։ Ես մի օր հորս մոտ ասի մեղա Աստծո, այդտեղը ասեց, մի մեղան քեզ ինչ կանի։ Դրա համար եկեղեցին չեմ ամ, լսել եք թե չէ, մեղա Աստծո չի ասում, ասում ա, մեղա Աստծո, մեղա Աստծո, մեղա Աստծո։ Դրանից հետո էլ ինչ ենք ասում, մեղա ամենասուրբ երրորդության, որը որդուն և Սուրբ Հոգուն։ Ուրեմն, սա շատ լուրջ հարց է, որ մեր ձեռքերը, ամբողջ Աստծո ժողովուրդը, որ ստեղծված էր, մտածում ա, ոնց անեն, որ Հիսուսին սպանեն։ Ինչի համար, որտեղ Հիսուսը բժշկում էր բոլոր հիվանդներին։ Մենք երբեմն աղոթք ենք անում, երբեմն մարդը լավանում ա, բայց բոլոր հիվանդներին չենք կարող բժշկել։ Բոլոր տեսակի տկարություններն էր վերցնում, բոլոր տեսակի թերությունները մարդկային բժշկում էր մի վայրկյանում։ Եվ ասեն, սրան սպանենք, որ այգին, տնտեսությունը, Աստծո տնտեսությունը մեր մնա։ Հիմա եկեք Աստծո զրույցը մեր հետ լսենք։ Խիստ շատ երբ աղոթք եք անում, չեմ լսելու, ձեր ձեռքերը լիքն են արյունով։ Հիմա Աստված մեզ ասում է, որ դուք շատ եք սրան նրան դատում, ձեր աղոթքները անպատասխան արյուն։ Ես մեկը ծմուռա, են մեկը շիտակ չի, են մեկը սխալա, են մեկը ընդեղա, ընդեղը ընդեղա և այլն։ Ուրեմն Աստծոն սրանց սխալ։ Հիմա Աստված սկսում է քրիստոնյաների հետ մի բավականին լուրջ զրույց, որի համար մենք այս ամբողջ բանը կարդացել ենք։ Ասում է, լվացվեք, մաքրվեք, հեռացրեք ձեր գործերի չարությունը իմ աչքերի առջև, դադարեք չարություն գործելուց։ Ասում է, ձեր մեղաներից, ձեր խոսքերից ես արդեն զզվում եմ։ Շատ դառը խոսքեր են։ Աստված հիմա բանը ասում, ասում է, եկեք փոխեք ձեզ, ուրիշ ձևի մոտեցեք ինձ, լվացվեք, մաքրվեք, հեռացրեք ձեր գործերի չարությունը իմ աչքի առջևից, դադարեք չարություն գործելուց։ Բայց ասում է, եթե նույնիսկ չարություն գործելուց դադարեք, ես ձեզ չեմ հավանելու, կարդամ լսի, սովորեք բարություն անել, փնտրեք իրավունքը, փրկեք զրկվածներին։ Ուրեմն ես չեմ ուզում, բայց տենց ա ստացվել, որ շատ մարդկանց տներ ենք գնում, բան, խոսակցություններ ենք լսում, որ հաշտեցնենք, բան, բոլոր կիսուրները դժգոհ են հարսերից, դե ո՞ս գնի, կիսուրներն էլ են, չէ, հարսերը, հազվագյուտ հանդիպում ենք, ասում է, հարսս լավ է, այդ գյուղը, որ երեք գնացել է, մի հատ հարս է եկել, հատ հետաքրքիր, չեմ տեսել հլը, ասում է, կիսուրին ստիպեց աշխատի, տունը ստիպեց մաքուր մնա, ամուսնուն ստիպելա, զորելա, համոզելա, որ գնա աշխատանք է, որ ամոթը հրա։ Ատեն, սա կյանքը, բայց այդ աղջկան, որ տենամ ճակատը պաչենում եմ։ Աստված չի ասում դադարեք չարություն գործելուց, ասում է, ձեր բնույթը դրանից չի փոխվի, դուք սովորեք մանր, փոքր բաներում բարիք գործելուց, սովորեք բարություն անել, որոնեք իրավունքը։ Տեսը, բոլոր հարսներն ասում են կիսուրը սվատը, կիսուրներն ասում են հարսը վատը։ Եվ հետաքրքիր մի հատ բանը, որ այս խոսակցությունների մեջ իրավունք չկա, այսինքն արդարություն չկա, ոչ ոք չի կարում իրավիճակը ճիշտ գնահատել,
Տերը թող մեզ ողորմություն անի։ Ճիշտը ճիշտը, սխալը սխալ։ Ուզում ես կլխ կոնզիտուր, այս մի հատ հնդկական կինո կար, ես փոքր եմ եղել նայել ենք, Պալոն 420, չեմ հիշում եք թե չէ, այս մարդը գլխի վրա կանգնում է։ Ասում են այն մարդ էլ բան ու գործ չունես, գլխիդ վրա ես կանգնել, ասում են այս աշխարհը այնքան ծուռ է, գլխի վրա եմ կանգնել, որ մի քիչ դուստ են ամեն։ Աշխարհը ծուռ չի, մենք ենք ծուռ։ Օրինակ մենք սաղս ասում ենք, էս ինչ երկիր է, շատ է, լավ երկիր է, մենք ենք սխալ։ Ես ձեզ հավատացնում եմ, այստեղ չգիտեմ քանի հոգի եք, մեզնից 3-ից 5-ից մեկը դարձիկը բարություն անել սովորի, աղոտքները Աստծուն ընդունելին ես ամբողջ երկիրը դրախտի կվերացրի։ Հիմա մի քիչ առաջ գնանք, դուք ասում ա արդարությունը չեք փնտրում, զրկվածներին չեք փնտրում, որբի դատը չեք տեսնում, որբևանու իրավունքը չեք պաշտպանում։ Հիմա Աստված միակ տեղերից մեկն է, ասում է եկեք իրար հետ վիճենք, Աստված Աստծոյով կարա վիճի, Աստվածը բայց ստեղ թույլ տանի, ասում է եկեք վիճաբանեք, եկեք ձեր պատճառները ասեք, ես լսեմ։ Շատ հետաքրքիր տեղ է Եսայի առաջի գլուխ 18-ը տունը։ Եկեք վիճաբանենք իրար հետ, ասում է Տերը, տեսեք ինչ է ասում, ճամոթ է իմ ուքո համար, եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես լինեն, ես ես բառը նայեցի, եբրայերեն բառը, հայերեն թարգմանվում է ալ կարմիր, մեր աղջիկը թարգմանում է կոկակոլայի կարմիր, բայց այն պահ կոկակոլա չի եղել, ուրեմն այդ զրզրան կարմիր, ալ կարմիր, ասում է եթե այդքանը լինի քո մեղքերը, անկեղծ եղի հետս, մի վրացրա, ես ասում եմ, որ մեր հարևանը չգոռար, ես չէի ջղայնանա, քո ջղայնանալը թե ինչ կապ չունի նրա գոռոցի հետ, եթե քո մեղքի արդյունքն է։ Եթե ձեր մեղքերը կրկնակի կարմիրի պես լինեն, ձյան պես սպիտակ պիտի դարձնեմ, եթե որդան կարմիրի պես լինեն, բրդի պես սպիտակ պիտի դառնան։ Ուրեմն երկու բան ասում, չգիտեմ որդան կարմիրը երևի տեսել եք, ուրեմն 1000-1500 տարի մարդիկ որդան կարմիրով մագաղատների վրա նկարել են, մինչև հիմա այդ կարմիրը կարմիրը, այսինքն չի անցնում, բայց Աստված մեզ ասում է, եթե պղծություններ եք արել, անկեղծ եղեք, խոստովանեք, մի թաքցրեք, մի պահեք, ես պիտի մաքրեմ դրանք։ Հիմա սրանից հետո, այս վիճաբանությունից, Աստծո հետ վիճաբանությունից հետո, մենք ո՞նց ենք ապրել։ Մենք մեր ֆռիկները պիտի Աստծուն պատմենք, մեր խորամանկությունները, խորագետ բաները, խաբելը, սուտը, Աստծուն պիտի պատմենք, որպեսզի կարողանանք ազատվել։ Տես ինչ ասում, ալ կարմիրի նման են, ձյան նման պիտի ճերմակեն։ Անցյալ տարի, որ ձուն եկա, մեր երեխեքը ուզում էին ձուն ուտեին, ձունը չգիտեմ, գիտեք թե չէ, լրիվ ուրիշ տեսակի ջուր է, այդ ձունը, որ գալիս է, հալում է այդ ծառերը, բաները, հողը, որ պարարտացնում են, այդ ջրից աշխարհում չկա։ Ես երբ որ փոքր էի, մերոնք պարանով դույլ էին իջացնում, կապում էին այդ անձրևա ջրերը հավաքում, մազերը լվանում էին, այդ ջրից չես կարա ճարի, շատ հազվագին ջուր է, եվ այդ ջուրը խմել է, ձունը ուտելը լավ բան է, բայց հենց առաջի ձուն էր գալի, երեխեքին չենք թողում ուտեն, թե կեղտոտ է, իս սաղ օդի կեղտը հավաքել թափելա գետինը, բայց Աստված ասում է, ես պետք է ճերմակացնեմ ձյան նման, եթե որդան կարմիրի պես լինեն, բրդի պես պիտի ճերմակացնեմ։ Հիմա զրույցի ամենածանր բանն մասն է, եթե հոժարեք, հիմա, հենց հիմա մեր սրտի մեջ, եթե ուխ տանենք Աստծուն հոժարությամբ նվիրվելու, առաջի քայլը մենք անենք, ասենք Տեր Աստված, ես հոժար եմ,
Ես եկել եմ, դու ողոր մի գտա ու իմ մեղքերսների։ Եթե հոժար լինեք, եթե հնազանդ լինեք, երկրի բարիքը կուտեք։ Չէ՞ մամ, նայել եք, թե չէ, կինոներ շատ եք նայել, այս ֆաշիստները երբ որ մտնում են միտեղ, բոլորը սրանց հնազանդվում են, ով չէ հնազանդի կգյուլեն։ Հիմա այս դիեզերքի ստեղծող Աստվածը, եկել է մեզ գիրքա տվել Աստվածաշունչ, մենք նազը տուզ ենք անում, կարդամ թե չէ։ Այն օրը մեկն ասում Համլետ դեղբար ժամանակ չունեմ Աստվածաշունչ կարդալ։ Ասի բայց դի աշխարի ամենամեծ ստեղծող Աստծո գիրքն է։ Չեմ ասում, կհիշեք թե չէ, ես նոր էի ապ աշխարհը 80-82 թվերին էր, բոլոր ժողովուրդը բրիլյանտներից էր խոսում, այս Բրեժնևի աղջիկներ եկել, չեմ անում, խանութները ոսկեր չական փագել էր, բրիլյանտեր առնվան, վերջտես մի այդքան էլ հաճելի գործ, սաղ ժողովուրդը հայերը սաղ բրիլյանտից են խոսում, այդ Քոչինյանի ժամանակն էլ էր, այդպես չեմ հիշում, իրան բրիլյանտավի չէին ասում, վերջը, այդպես սաղ բրիլյանտից են խոսում, այդ ժամանակ այս գիտնականները մի հատ քար են գտել դիեզերքում, 2 կիլոմետր էր, 1.5 կիլոմետր շարավետով քար, այդ ամբողջ քարը ադամանդ էր։ Աստված մեզ ասում է, դու խիղճներիդ կտրվիք, բուջուր քարերի համար ձեր սաղ ունեցվածք եք տալի, հլը նայ էդ ադամանդը, էդ իմն է, միլիարդներով ամբողջ երկրագնդի փողն ու ոսկին արծաթը հավաքես, չես կարա դրա 1 000 000-րդը առնես։ Աստված մեզ ասում է, եթե հնազանդվեք, եթե խոնարվեք, դուք բարիքը, իմ Աստված եղող բարիքը պիտի շառանգեք, երկրի բարիքը պիտի ուտեք, բայց Աստված ինչ գիտի, Աստված գիտի, որ մի մասը, որ այս քարոզը լսեն, մերժելու են այս պայմանավորվածությունը, վիճաբանությունը, բայց հետաքրքիր բան է, ուզում եմ կարդամ, եթե մերժեք, ապստամբեք, սուրը պուտի, պիտի ուտի ձեզ, որովհետև տիրաժ բերանը այդ ասաց։ Ես մի պատմական բանով ուզում եմ ավարտեմ։ Ես հայերը շատ էին դժգոհում պարսիկներից բան, ես ինչա, սրանք տիրում են, քրիստոնյա չեն, եսյան են, յան, ես Շահաբասը վերցրեց, ես խելացի հայրին տարավ, ակսորեց, հա, իրա երկիրը, հա, հետո հայրը սկսեցին շատ խոսալ, ախ, ես ռուսը գար, ես ռուսը գար, մեզ ազատեր, ես յան են յան, չեմ ամ, հիշմեք պատմությունը, ես ռուսներ նեկան, ես արևելյան կոչվող Հայաստանը գրավեցին, առաջի գործը ինչ արեց ռուսը, չեմ ամ, հիշմեք թե չէ, ամբողջ մի ռայոն հսկա թվով հայրի վերցրեց տարավ ակսորեց Ռաստով, եղել է դա, կոչվում է նոր Նախիջևան, գյուղեր էր հսկա, մի հատ գյուղ կար, անունը կարողա չկարանամ, ճիշտ ասեմ 4000 բնակիչ ուներ, մի հատ ռուս չէր, երևի կոլխոզի նախագահն էր ռուս, մենք չենք հավատում Աստծո խոստումներին, ասում է սուրը գալի է ձեզ տանի, էլ չեմ ասում թուրքերը, երբ որ հայերը մտան թուրքերի իշխանության տակ, ասին չէ, էսի քխա, ռուսներն են լավթով գրավեն, թուրքը կանչեց նրանց ասի, արա ամբախ զամբախ մի խոսեք, սպանելու ենք սաղիտ, մի հատ վարդապետի հուշեր կա, կարծեմ գրադարանում կա Պալակյան, այս պատերազմը նոր է սկսում, գալիս է այս անցակետից, որ անցնի, ընտիր թուրքերին է խոսում ու ընտիր գերմաներին, այս սպան, որ տեղ է, ասում է հիմա ժողովուրդ եք դուք հայրդ, ասում է, որ այդ ժամանակ կռիվը եղել առաջի համաշխարհային պատերազմը, հայերը ու թուրքերը տարբեր, ասում եմ, ռուսներն ու թուրքերը տարբեր գոտիներում եղել, թուրքերը եղել են գերմանացիների կողմից, ռուսները անգլիացիների կողմից, իսկ մարդն ասում է, խի է սա տենց կոպիտ խոսում,
ասում է այս պետությունը ձեր սաղին կոտորելու է, հենց ռուսները հաղթանակ են տանում, սալյուտ եք, հրավառություն եք անում, քեփ եք անում բոլոր եկեղեցիներով, բոլորի դներն են հաթաթ կոտորել։ Ես անձամբ կարդացել եմ Պալաքյան վարդապետ, դրա գիրքը ստեղ կա։ Ես ձեզ խնդրում եմ, էսի կատակ բան չի, եթե մենք հավատանք, հնազանդվենք, բարիքն ենք ուտելու, այսքանը։ Եթե չէ, Աստված սրով մեզի դմփստելու է, ոնց որ մինչև հիմա արել։ Նայեք, մենք Անդրկովկասում երեք, ես էլ ասեմ, վերջացնեմ, երեք եղբայրական ժողովուրդներ էին հիմնական, հայերը, Կովկասյան թուրքերը, որ հիմա ադրբեջանցի են, և վրացիները, չէ՞։ Երբ որ հրաման տվին աքսորելու, Հայաստանում ադրբեջանցի, ասենք թե 20 հատ աքսորել են, լրիվ հայերին են աքսորել։ Ադրբեջանում ադրբեջանցիները աքսորել են Սիբիր, քանի օքի, երևի 20 կամ 30, 100 հազարից ավելի հայ են աքսորել Ադրբեջանից, Վրաստանը նույնը։ Երես ասում այս դարմի բաղերում զորք աղել, հայկական զորք հանել են, վրացիներին են բերել, Ստալինը վրացիներին սիրել է, չգիտես էլ ինչ ազգա։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, մենք այստեղ շուստրիություն անելով, խարդախություն անելով, Աստծո առաջ չենք կարող արդարանանք, ասում են, եթե հնազանդվեք, հավատակ, երկրի բարիքը պիտի ուտեք, եթե չէ, սուրը ձեզ պիտի վերջացնի, կոտորի ամբողջովին ոչնչանալ ու գնալ։ Տերը մեզ դարձի գալու շնորհվածի։ Իմ խնդրանքն է, որ այս զրույցը ես այն Մարգարեի առաջի գլխի, Աստված մեզ թույլ է տալի խոսանք, ասում եկեք վիճենք, եկեք պարզաբանենք, ասես բան չասեց Ադամին, ուր ես, փախել եմ, ծառի հետևը պահկվել եմ, Աստված խոսցնում է, ասում է, կարող է այդ, որ ասել էի, մի արա արել ես, դրա մասին չի խոսում Ադամը, արա խոսել է, ասա, հա, մեղավոր եմ էլի, եթե մեղքերդ կրկնակի կարմիրին է նման են, ալ կարմիր են, ձյունի նման պիտի ճերմականը, խոսը, այսօր մենք էլ Աստված ուզում են լուրջը մնանք, խոսանք, աղոտք անենք և Աստծուց խնդրենք իրա զորությունը, ներգործությունը, որպեսի սրբվենք, մաքրվենք, ձյունի նման ճերմականան, մեր մեղքերը մի կողմ դնենք, օրհնենք, գովենք ու փառավորենք Աստծուն, ամեն։